Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ասկերանի շրջանի Խաչմաճ գյուղում կառուցված համայնքային կենտրոնի շենքը, գյուղապետարան, բուժկետ, հանդիսությունների սրահ ու գրադարան լինելուց զատ, նաև հուշարձան է, որը խորհրդանշում է Հայաստան հիմնադրամի համահայկականությունը։ Հոյակապ այս շենքը քար առ քար կառուցվել ու վերը խոյացել Հունաստանում, Կիպրոսում, Լիբանանում, Նիդերլանդներում և հեռավոր Բրազիլիայում ապրող մեր հայրենակիցների նվիրատվությամբ։ Երկրներ, որտեղ հայությունը ստվար ու բազմամարդ չէ, բայց ինչպես հիմնադրամի Կիպրոսի տեղական մարմնի ատենապետ Սեպո Դավիդյանն է ասում, փոքրաթիվ լինելը չի պակասեցնում հանձնառությունը։ Մենք չենք կարնար Ամերիկայի պես կամ Կանադայի պես պրոյեկտներ ունել, բայց միևնույն մենք ամեն տարի դրամ կհավաքենք, հանգանակություն կունենք, և ինչպես այս անգամ կտեսնեք, զանազան երկիրներ իրար միացած են իրենց ուժերը, Հոլանդա, Լիբանան, Բրազիլ, Կիպրոս, Հունաստան, որպեսզի այս Խաչմաճի համայնքային կենտրոնը մեջտեղ կա։ Երբ կա խնդիր, որը հրատապ լուծում է պահանջում, համագործակցությունը նպատակին հասնելու լավագույն միջոց է։ Արցախում իրականացվող գրեթե բոլոր ծրագրերում վաղուց արդեն համագործակցում են հիմնադրամն ու Արցախի կառավարությունը։ Եվ կարծես ավանդույթ է դառնում տարբեր երկրների հայ համայնքների ջանքերի մեկտեղումը։ Ասիկա մեր առաջին համագործակցությունը չէ, ուրեմն Քարին Դագի ճրամատագարարման նորեն նման համագործակցություն մի եղած է, և կարծեմ, որ լավ բան է այն իմաստով, որ մեզի արի ցուցա, այսպես ասենք, թե մեծ գործերու մասնակից լալու։ Մենք շատ ուրախ ենք, մենք բզդիկ անուն ունենք հոստել, և ամեն մարդը մեզի իմա պիտի հիշե։ Հայաստան համահայկական հիմնադրամի իրականացրած ամեն ծրագիր Արցախի կամ Հայաստանի բնակիչներին կյանքի նոր հնարավորություններ տալով նաև ամրացնում է հայրենիք սփյուռք կապը։ Հիմա որ ետ երթամ, ուրեմն այսօրվա նկարներ և ֆիլմեր ժողովրդին ցույց տամ, որպեսզի տեսնան, որ իրենց նվիրատվությունները ինչպես կօգտագործվին, և իրապես պետք է ասենք, որ շատ հոյակապ շենք մնե, որ շինված է։ Շենքի ավարտուն տեսքը ինչ խոսք համոզիչ փաստար կարող է լինել հիմնադրամի ծրագրերին մասնակցող ու դեռևս չմասնակցող մեր հայրենակիցների համար, բայց առավել տպավորիչ է հնի ու նորի համեմատությունը։ Այսպիսի տարբերության, ակնհայտ փոփոխության և արցախցիների կյանքի որակը փոխելու համար հիմնադրամի Բրազիլիայի և Կիպրոսի տեղական մարմինների ատենապետներ Կարլոս Բոյաջյանն ու Սեպուհ Դավիդյանը աժանացան Խաչմաճի պատվավոր քաղաքացի կոչման։ Կոչում, որը ոչ միայն պարտավորեցնում է առավել ակտիվ գործնեության, այլև հրավիրում այստեղ ապրելու։ Ինչու՞ չէ, երբ որ ձերանան, գնամ հոստել ապրել, ինչու՞ չէ, ջուր ունիք, գազ ունիք, էլեկտրիսիտի ունիք, ժամփորդությունը պետք է լավնա, հատիկա գամաց կամաց կնեք, որ։